6 տարեկան տղայիս մոտ միայն 2 օր 38 կես ջերմություն եղավ։ Իմ 3 տարեկան տղան է հիվանդացել 2 օր ջերմ ես, թվաց թե լավացավ, բայց 14 օր հետո սկսվեց իսկական դժոխքը։ Աղիների հետ կապված, լուծ 40+ ջերմություն։ Բալիկս մոտավոր 1 տարեկան 10 ամսական էր, որ վարակվեցինք, միայն մի օր 7 կես ջերմություն ունեցավ, բայց լրիվ լավ էր զգում իրեն։ Մայրիկները նկարագրում են, ինչ ախտանիշներով է երեխաների մոտ արտահայտվել կորոնավիրուսը։ Հայաստանում 1 տարում մարտը ներառյալ մոտ 7700 երեխայի մոտ ախտորոշվել է COVID-19-ը։ Սա կազմում է վարակվածների մոտ 4.5%-ը։ Առողջապահության նախարարության մանկաբուժության հարցերով խորհրդատու Սերգեյ Սարգսյանը նշում է, խոսքը միայն թեստավորված երեխաների մասին է։ Այդ թիվը շատ չի փոխվում, եթե վերցնենք վերջին ամիսներին, մի քիչ այդ թիվը անկում եղավ հունվարին, հետո մի քիչ բարձրացավ փետրվարին, հիմա փետրվարից հետո իջավ, չնայած մենք փետրվարին մենք ունեցել ենք մոտ արդեն 700-ից ավել, հա, դեպքեր երեխաների շրջանում, այս ամբողջ տեսակ, բայց տեսակարգշիռը չի աճել, նույնիսկ փետրվարի վրա մի քիչ իջել է, դրա համար մտածել, որ նա, ասենք թե ավելի ագրեսիվ է դարձել առնվազն տարածվածության տեսակից, առնվազն այսօրվա թվով ես ասել չեմ կարող։ Արաբկիր բժշկական համալիրը միակը չէ, որտեղ դրական թեստավորմամբ երեխաներ են բուժում ստանում։ COVID-19-ը բաժանմունքն այստեղ բացվել է Հայաստանում կորոնավիրուսի ներթափանցումից անմիջապես հետո։ Այս պահին այն ծանրաբեռնված է, բայց Հանրապետությունում նոր բաժանմունքներ բացելու կարիք դեռ չկա։ Բարձությունների տեսակարգշիռը ավելի ցածր է, քան մեծասակների շրջանում։ Իսկ գնում է մոտ արդեն կգնա շուտով դեպի 600, հա, դեպքերի մասին, որոնք ունեն հարաբերական միջին ծանրության և առավել ավելի ծանր։ Եղել են երեխաներ, որոնք եղել են նաև ինտենսիվ թերապիայի բաժանմունքում, խոսքը գնում է մի քանի տասնյակ դեպքերի մասին։ Երեխայի մահվան դեպքը ևս գրանցվել է, Սերգեյ Սարգսյանը նշում է, երեխան ունեցել է ուղեկցող ծանր հիվանդություններ։ Քրոնիկ հիվանդություններ ունեցող երեխաների մոտ հիվանդության ընթացքն ավելի ծանր է, մյուս երեխաների դեպքում հիմնական ախտանիշը բարձր ջերմությունն է։ Միակ բանը դա ծանր թոքաբորբն է կամ ծանր բրոնխիտն է, որը պահանջում է թթվածնային որոշակի աջակցություն, թթվածնի լրացիչ տալ, որոշ դեպքերում հակաբիոտիկներ, որոշ դեպքերում ոչ։ Ամենածանր վիճակը բազմահամակարգային բորբոքայինն է համարվում, որը հայտնի է որպես Կավասակիի համախտանիշ, բուժման ծանր ընթացքով և հաշմանդամության զարգացման հնարավոր ելքով։ Առաջին այդպիսի դեպքը Հայաստանում գրանցվել է 2020 թվականի մայիսին։ Պրոբլեմատիկ է ոչ միայն այր իրագինը, այլ իր հասանելիությունը։ Ինչևէ, մայիսից սկսած երեխաների համար առողջապահության նախարարությունը հատկացրեց միջոցներ և առ այսօր շուրջ 120 երեխա, որոնք ախտորոշվել են, դրանք ստացել են այդ դեղորայք անվճար կամ եզակի դեպք աղել, եվ որ ծնողն են իրանք են գնել, այնուհետև դրանից հետո կոմպենսացվել է նախարարության կողմից, և բացարձակ մեծամասնությունը ունեն դրական ընթացք։ Իսկ ինչ ազդեցություն կունենա հետագայում երեխաների առողջության վրա կորոնավիրուսն առհասարակ, Սարգսյանն ասում է, այս հարցն ամենակարևորն է, բայց պատասխանը դեռ ոչ ոք չգիտի։ Ի դեպ, դպրոցների վերաբացվելուց հետո տարիքային խմբերում կատարված հետազոտությունը ցույց է տվել, դպրոցական տարիքի երեխաների շրջանում վարակման դեպքերի ավելացմանը դա չի նպաստել։ Մինչև 18 տարեկանների տարիքային խմբում ամենաշատ վարակակիրները մինչև 1 տարեկան երեխաներն են։ Դպրոցներն ամբողջությամբ փակելու պահանջ առողջապահության նախարարության կողմից դեռևս չկա։ Ֆակտոր TV-ին տեղեկացնում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից։ Փակվում են միայն այն դպրոցները, որտեղ վարակման դեպքերը 10%-ից ավելի են։ Եվս պայդրությամբ Հանրապետությունում ունենք 29 դպրոց, որտեղ կրթությունը իրականացվում է հեռավար, սակայն հարկ է նշել, որ այս 29 դպրոցները ոչ ամբողջությամբ են հեռավար կրթություն իրականացնում, նրանցից 21-ում է կրթությունը ամբողջությամբ հեռավար, մյուս 8-ում հեռավար կրթությունը իրականացվում է մասնակի, այսինքն ինչ-որ դասարանի համար, ինչ-որ խմբի կամ ինչ-որ հոսքի համար։ Ամբողջությամբ հեռավար ուսումնառության անցնում են 14 օրյա ժամկետով, նման 21 դպրոցներից 8-ը Երևանում են։ Հեռավարի ուսուցման անցած դպրոցների քանակով երկրորդ տեղում Լոռու մարզն է, սրանք մարտի 26-ի տվյալներն են, թարմացվում են շաբաթը մեկ անգամ։